Հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման ճանաչիր ինձ երիտասարդ աստվածաշնչյան դասընթացն այս անգամ կազմակերպվել էր Արաբգիրի Հայորդաստանը։ Ծրագրին մասնակցում էին Հայորդաստաներ հաճախող ավագ դպրոցի աշակերտներ եւ եկեղեցու պատմություն առարկայի ուսուցիչներ։ Հեղինակ եւ դասընթացավար Արաքս Պողոսյանը ճանաչիր ինձ երիտասարդ ծրագիրը կոչում է նաեւ մեթոդական ուղեցույց։ Այն երիտասարդին սովորեցնում է մեկնությունների միջոցով ամբողջական պատկերացում կազմել Աստվածաշունչ Մատթյանի եւ հին եւ նոր կտակարանների փոխկապակցվածության վերաբերյալ։ Դասընթացն անցնում է ինտերակտիվ խաղի ճանաչողական վիկտորինաների հին եւ նոր ուխտի համեմատական վերլուծությունների միջոցով։ Եթե ինքը չկոչվեր ճանաչիր ինձ երիտասարդ, ինքը այլ ընտրանքը իր անվան կարող էր լինել իմացումի հրճվանք, որովհետև դասընթացի նպատակը երիտասարդի հոգում այդ իմացումի հրճվանքը արտնացնելն է հոգևոր խոսքի հանդեպ, աստվածաշնչյան սուրբ գրային խոսքի հանդեպ և հայրաբանական մեկնությունների հանդեպ, ինչը ասեմ մեր նախորդ դասընթացներում կարող ենք ասել, որ իսկապես արդյունքները, պտուղները տեսնում ենք, որ իրականացել են։ Բեմ բարձրացած մասնակիցները ծանոթացան միմյանց հետ, մատնանշելով իրենց առաքինությունները և թերությունները։ Շրջանի ավարտին պատանիներից յուրաքանչյուրը պետք է փորձեր մտաբերել կողքինի լավ և վատ հատկանիշները։ Խաղի նպատակներ կենտրոնացնել մասնակիցների ուշադրությունը, նաև շեշտել շրջապատում կատարվող իրողությունների նկատմամբ աչալուրջ լինելու անհրաժեշտությունը։ Ճանաչիր ինձ երիտասարդ ծրագրին արդեն մասնակցել են Արարատյան հայրապետական թեմի և ՀՀՄ երիտասարդական միությունների անդամները, ինչպես նաև Երևանի պետական համալսարանի աստվածաբանության ֆակուլտետի ուսանողները։ Առաջին դրական արձագանքներից ոգևորված որոշվել է ծրագիրը կյանքի կոչել նաև Հայորդաստաներում։ Քրիստոնեական արժեքները խորությամբ ներառված չեն մարդկանց առօրյա կյանքում, ասում է Հայորդաստաների ուսումնական գծով փոխտնօրեն Լիաննա Արաքելյանը։ Հայորդաստաների ամենօրյա աշխատանքի մարտավարության առանցքում այդ արժեքներով ապրելու հմտությունը երեխաներին փոխանցելն է։ Հայորդաստները, գիտեք, եկեղեցու պատմություն առարկան, քանի որ անցնում են կրոն ուսումնասիրում են, որոշակի 5 տարեկանից սկսած երեխաների հետ ամեն մեկին իհարկե յուրաքանչյուրին իր մեթոդով, որոշակի գիտելիքների պաշար ունենում են։ Դե հասուն տարիքի հետ ավելի այլ կերպ ենք աշխատում փոքրերի հետ, այլ կերպ, սա մի լավ հնարություն է այդ մեթոդից օգտվելու։ Եվ նաև ասեմ, լավ համագործակցությունն է եկեղեցու համաշխարհային երիտասարդական միության հետ, եւ լավ է, որ եկեղեցու կառույցները փոխհամագործակցությամբ կարողանան լավ գաղափարներ, լավ մտքեր նաև տեղայնացնեն, օգտագործեն իրարեն։ Ճանաչիր ինձ երիտասարդ աստվածաշնչյան դասընթացը առաջիկայում կկազմակերպվի նաև Գյումրիի և Վանաձորի Հայորդաստաների ավագ դասարանների սաների և նրանց ուսուցիչների համար։ Լիաննա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։